σύζυγός του. Ջաոբի մայասկի դրուղաստա ի համայի դրուղայ համայի պոլիտիկա է բովտե խչոնայ չունքի վայա վաղթիքի չունքի վայա վաղթիքի կապի դան բուրդապ դան վաղթքի վամի դան շավհարի մաշի դայ վաղթի ուրա բուրդապ դան դար در اودل اودل دا گفت بدن که اگر که تو از ای جیدا نمیشوی ما ترا عضوی دولت اسلامی میگویم عضوی گروه 24 میگویم ما ترا تهمت کرده زندان میکنیم تون